Ընտրությունների հետ կապված շատ ճիշտ աշխատել է ՔՊ կուսակցությունը։ Մենք շնորհակալ ենք խաղաղություն բերող, զինվորին պաշտպանող ղեկավարին, ուստի սրիկաները թող հեռանան։ Մենք ճիշտ ենք ընտրել, որովհետև ՔՊ կուսակցությունը Փաշինյանի գլխավորությամբ ամեն ինչ անում է հայ ժողովրդի համար, որպեսզի հայ մարդը չսպանվի, պատերազմ չլինի։ Իսկ նրանք հրահրում են, որպեսզի մենք գնանք Ռուսաստանի լծի տակ։ Այդ թալանչիները, այդ թվում առաջի նախագահ Լևոն Անտեր-Պետրոսյանը, Սաիդօղլի Քրչօղլին, Քրչարյանը, եւ Սերժիկը, Նարիմանով, այ դրանք Կարապետյանները, այ Վառե Կարապետյանը այդքան փող բաժանեցին, բայց ոչինչ չկարեցան, որովհետեւ ժողովուրդը ուղեղ ունի, ոտի տակի եղունգներով, ոտի տակի կեղտով չի մտածում։ Ժողովուրդը նորմալ է մտածում, որ իր բարօրության ամեն ինչի համար ճիշտ է ղեկավարությունը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին։